հաղորդման հովանավորն է Նակոյլ ընկերությունն իջ մոթուլ ապրանքանիշով։ Այսօր ծրագրում Մոնտադրգետքոմ Ողջույն արագությամբ բոլոր սիրահարներին։ Ավտոդրայվը շարունակում է լուսաբանել STR ակումբի գավաթի 2013 թվականի Drag Racing-ի առաջնության փուլերը։ Այսօր ձեզ ենք ներկայացնելու STR-ի գավաթի համար կազմակերպված մրցարշավի 4-րդ փուլը։ 3 2 1 Go! Մրցության վայրն արդեն ավանդական դարձած ներքին Չարբախից դեպի Մասի ստանող ճանապարհի սկզբնամասն է։ Հատուկ մրցության համար պատնեշներով առանձնացված այս մրցուղին ամբողջությամբ վերահսկվում է ոստիկանության կողմից։ Նշենք, որ արդեն 3-րդ անգամ է, որ մրցության տվյալները ֆիքսվում են լազերային հատուկ սարքավորումների միջոցով, ինչը լիովին բացառում է մարդկային գործոնը վիճելի հարցերում։ Թե ինչ է իրենից ներկայացնում Drag Racing-ը, մեր մշտական հերոստատիտողներին պատմելը կարծում ենք ավելորդ է։ Նշենք միայն, որ այս մրցությունը բաժանված է փուլերի, ըստ որոնց մեքենաները դասակարգվել են 5 տարբեր դասերի։ Հիշեցնենք, որ յուրաքանչյուր դաս որոշվում է մասնակից մեքենայի շարժիչի աշխատանքային ծավալով և քարշակման համակարգով։ Մրցությունը սկսում է առաջին A դասը։ Այս կատեգորիայում մրցում են բոլոր այն մեքենաները, որոնց շարժիչների աշխատանքային ծավալը սահմանափակվում է 2 լիտրով։ Այս դասում մասնակցում է 7 մեքենա։ Առաջին զույգն է մոտենում մեկնարկային գծին։ Մրցում են Ասատուր Շադանյանը իր Honda Civic-ով և Հարություն Հովակիմյանը E30 տիպի թափքով 3-րդ սերիայի BMW-ով։ Ահա և առաջին վերջնագծի հատումը։ Համար 11 Honda Civic, 14.8 վայրկյան և համար 13 BMW 318, 18.5 վայրկյան։ Հաջորդ մասնակիցն արդեն մեկնարկային գծի մոտ է, 15 համարի տակ հանդես է գալիս Արթուր Հարությունյանն իր Honda Civic Type R-ով։ Նրա հակառակորդն է 33 համարը կրող Լևոն Հովանիսյանի Subaru Impreza Wagon-ը։ Նշենք, որ Honda Civic-ն ունի 1.6 լիտրանոց տուրբոշարժիչ, 185 ձիաուշեզորությամբ, իսկ Subaru-ի կապոտի տակ տեղադրված է 2 լիտրանոց, 160 ձիաուժանոց օպոզիտային ուժային ագրեգատ։ Սակայն պետք է հաշվի առնել, որ վերջինս հանդես է գալիս լիակարշակների բացարձակ դասում։ Համաձայն ժամանակացույցի Honda-ն գրանցել է 16.1 վայրկյան, իսկ Subaru-ն 15.2 վայրկյան։ Մեկնարկի է պատրաստվել հաջորդ զույգը՝ Մնացական Մարկարյանը Subaru Legacy-ով և Հարություն Հովակիմյանը արդեն ելույթ ունեցած BMW-ով։ Նշենք, որ 9 համարի Subaru-ի 2 լիտրանոց օպոզիտային շարժիչը զարգացնում է 165 ձիաուշ։ Ինչպես տեսնում եք, տղաները գրեթե միաժամանակ են փորձում հատել վերջնագիծը, սակայն փոքր Subaru-ի վարորդին հաջողվում է աննշան 0.1 վայրկյանի գերազանցությամբ առաջ անցնել, 19.1 վայրկյան, իսկ BMW-ի արդյունքն է 19.2 վայրկյան։ Հաջորդ զույգի մասնակիցներից մեկն արդեն ելույթ ունեցած Ասատուր Շադանյանն է իր Honda-յով, մյուսը Հրաչյա Իվանյանը մեկնարկային 10-րդ համարը կրող Renault Megane-ով։
Honda-ն մեկնարկից անմիջապես հետո առաջ է անցնում։ Թեև Renault-ն զինված է 2 լիտրանոց շարժիչով, այնուամենայնիվ զիջում է իր 1.6 լիտրանոց շարժիչով ճապոնացի հակառակորդին։ Այս մեկնարկի արդյունքներն են. Ասատուր Շադանյան, Honda Civic 14.8 վայրկյան, Հրաչյա Իվանյան, Renault Megane 18.7 վայրկյան։ Տրվում է հերթական մեկնարկը։ 15 համարի տակ հանդես եկող Արթուր Հարությունյանի հակառակորդն է Վահե Բեջանյանը 03 մեկնարկային համարով, ՎԱԶ 2105-ով։ Նշենք, որ Honda Civic-ի ղեկին գտնվող Արթուր Հարությունյանը Հայաստանի Հանրապետության Լեռնային մրցության 2013 թվականի առաջնության հաղթողներից մեկն է իր դասում։ Արթուրի հերթական ցուցանիշն է 15.8 վայրկյան։ Վահե Բեջանյանը վերջնագիծը հատում է 18.4 վայրկյանում։ Հաջորդ մեկնարկին Հարություն Հովակիմյանի BMW-ն մրցելու է 09 համարի տակ հանդես եկող մնացական Մարկարյանի Subaru Legacy-ի դեմ։ Հիշեցնենք, որ BMW-ն ունի 1.6 լիտրանոց շարժիչ, իսկ Subaru-ն 2 լիտրանոց։ Չնայած դրան, մասնակիցները հատում են վերջնագիծը միաժամանակ, երկուսն էլ 18.7 վայրկյանում։ Մեկնարկի է սպասում հաջորդ զույգը։ Հրաչյա Իվանյանը 2 լիտրանոց շարժիչով Renault Megane-ի ղեկին է, իսկ Ասատուր Շադանյանը 1.6 լիտրանոց Honda Civic-ի ղեկին է։ Այս մենամարտը հենց առաջին վայրկյանից անհավասար է երևում։ Ինչպես տեսնում եք, արդյունքները տրամաբանական են։ Renault 18.4 վայրկյան, Honda 14.7 վայրկյան։ Եվս մեկ զույգ մեկնարկի է պատրաստ։ Այս անգամ փորձառու Արթուր Հարությունյանի և նրա Honda Civic-ի դեմ դուրս է գալիս 32 համարի տակ հանդես եկող Էդգար Վարդանյանն իր E36 թափքով 3-րդ սերիայի BMW-ով, 2 լիտրանոց մկնոլորտային բենզինային շարժիչով։ Այս զույգի արդյունքներն են. Արթուր Հարությունյան 15.7 վայրկյան, Էդգար Վարդանյան 17.2 վայրկյան։ Մեկնարկային գծին է մոտենում հաջորդ զույգը. Համար 09 մնացական Մարկարյան Subaru Legacy-ով եւ համար 03 Վահե Բեջանյան ՎԱԶ 2105-ով։ Վերջնագիծն առաջինը հատում է Subaru-ն 18.8 վայրկյան, նրան անմիջապես հաջորդում է Lada-ն 19 վայրկյան։ Մեկնարկին արդեն պատրաստ է Ասատուր Շադանյանն իր Honda Civic-ով և Էդգար Վարդանյանն իր BMW 320-ով։ Սա Ասատուրի վերջին և լավագույն անձնական ցուցանիշն է այս դասի համար, ընդամենը 14.6 վայրկյան։ Ինչպես տեսնում ենք, Էդգարին ևս հաջողվում է բարելավել իր նախորդ ցուցանիշը, հասցնելով այն 17.1 վայրկյանին։ Վերջին անգամ մեկնարկային գծին են մոտենում Հրաչյա Իվանյանը, որը վարում է Renault Megane-ը, և Հարություն Հովակիմյանը 3-րդ սերիայի BMW-ով։ Հետաքրքիր մեկնարկ և, ինչպես տեսնում եք, աննշան առավելությամբ Renault-ն անցնում է BMW-ին։ Ահա և արդյունքները. Հրաչյա Իվանյան 17.8 վայրկյան, Հարություն Հովակիմյան 18 վայրկյան։ Մեկնարկային գծում հաջորդ մրցութային զույգն է. Էդգար Վարդանյանի BMW-ն համար 32 և Արթուր Հարությունյանի Honda Civic Type R-ը համար 15։ Սակայն տեխնիկական պատճառներով մեկնարկում է միայն Արթուրը։ Արդյունքում սա նրա ամենահաջողված ելույթն էր՝ 15.6 վայրկյան։ Ինչպես տեսնում ենք, Էդգար Վարդանյանն իր 32 մեկնարկային համարը կրող BMW-ով պատրաստ է մեկնարկելու։ Այս մենամարտում նրա հակառակորդն է Վահե Բեջանյանը, ՎԱԶ 2105-ով։ BMW-ն հենց առաջին պահից առաջնորդի դերում է և վերջնագիծը հատում է 17.7 վայրկյանում, ՎԱԶ 2105-ը գրանցում է 18.4 վայրկյան։ Եվս մեկ անգամ իր և մեքենայի ուժերն է փորձում Էդգար Վարդանյանը, սա ADAS-ի վերջին մեկնարկն է։ Եվ արդյունքում 17.6 վայրկյան։ Այսքանով ավարտվեց առաջին դասի ավտոմեքենաների մրցույթն ու մենք անցնում ենք այս մրցարշավի երկրորդ B դասին։
Այժմ մրցուղի կարող են դուրս գալ բոլոր նրանք, ում մեքենայի շարժիչի աշխատանքային ծավալը տատանվում է 2-ից մինչև 3 լիտրի սահմաններում։ Այս դասում գրանցվել է 6 մասնակից։ Առաջին զույգի կազմում են համար 50 BMW E30 թափքով ու 2.8 լիտրանոց շարժիչով և համար 42 Honda Accord Wagon 2.3 լիտրանոց շարժիչով։ BMW-ի ղեկինը փորձառու մրցարշավորդ Գուրգեն Բաբայանը, իսկ Honda-ն վարում է Գևորգ Մելիքյանը։ Մեկնարկի պահից առավելությունը BMW-ի կողմն է։ Այն սարքավորված է 3 լիտրանոց բենզինային շարժիչով։ Honda-ն դիմակայելով զիջում է BMW-ին իր 4 աստիճան ավտոմատ տրանսմիսիայի պատճառով։ Նրա 2.3 լիտրանոց շարժիչը զարգացնում է 200 ձիաուշ, և այսպես BMW-ն գրանցում է 13.7 վայրկյան, Honda-ն 18.3 վայրկյան։ Հաջորդ զույգն արդեն մեկնարկային գծի մոտ է։ Ասատուր Շադանյանն իր Honda Civic-ով մրցում է նաև այս դասում, քանի որ մրցության կանոնները թույլ են տալիս դա անել։ Նրա դեմ է դուրս եկել 06 համարը կրող E36 թափքով BMW, որի ղեկին է Ասպուրակ Չոփիկյանը։ Երկու մեքենան էլ բավական արագընթաց են, սակայն BMW-ն փոքրինչ գերազանցում է իր դինամիկական տվյալներով և վերջնագիծը հատում է 13.7 վայրկյանում, իսկ Honda-ն գրանցում է 14.5 վայրկյան։ Եվ այսպես մեկնարկում են Գևորգ Մելիքյանը, համար 42 Honda Accord Wagon, և Ասպուրակ Չոփիկյանը, համար 06 BMW E36։ Հենց սկզբից Honda-ն թափավազքով զիջում է BMW-ին, որն էլ առաջինը հատում է վերջնագիծը ռեկորդային 13.2 վայրկյանում, Honda-ի արդյունքն է 18 վայրկյան։ Իսկ այժմ իր և իր մեքենայի ուժերն է փորձում 50 համարը Գուրգեն Բաբայանը BMW E30-ով։ Վստահ մեկնարկ և բավական արագ ընթացք։ Արդյունքը 13.5 վայրկյան, սա առայժմ Գուրգենի ցուցադրած լավագույն ժամանակն է։ Հաջորդ զույգը պատրաստ է մեկնարկի, 20-րդ համարը, Իշխան Մանուկյանը BMW E30-ով մրցում է 24 համարով հանդես եկող Ասատուր Շադանյանի Honda Civic-ի հետ։ Մեկնարկից 15.3 վայրկյան անց Ասատուրը հատում է վերջնագիծը։ Նրան հաջորդում է Իշխան Մանուկյանի 2.5 լիտրանոց շարժիչով BMW-ն 15.8 վայրկյան ցուցանիշով։ Մեկնարկի են պատրաստվել երկու Honda՝ Ասատուր Շադանյանի Civic-ն ու Գևորգ Մելիքյանի Accord-ը։ Հենց մեկնարկի պահից երևում է 24 համարի Civic-ի առավելությունը։ Այս պայքարում հաղթող դուրս եկավ կրկին Ասատուրի Civic-ը 14.7 վայրկյան, իսկ նրա հակառակորդը գրանցեց 18.7 վայրկյան։ Մրցուղի է դուրս գալիս Գուրգեն Բաբայանն իր BMW-ով։ Հիշեցնենք, որ այս E30-ի կապոտի տակ տեղադրված է 2.8 լիտրանոց 6 գլանային հզորացված տուրբոշարժիչ։ Ինչպես տեսնում եք, այս մրցարշավի ֆավորիտներից մեկը ցույց է տալիս այսօրվա լավագույն արդյունքներից մեկը՝ 13.5 վայրկյան։ Վերջին անգամ մրցում է Ասատուր Շադանյանը։ Նրա հակառակորդն այս մենամարտում Իշխան Մանուկյանն է BMW E30-ով։ Սա նրանց երկրորդ համատեղ մեկնարկն է։ Մրցավազքի արդյունքներն են. Honda 14.6 վայրկյան, BMW 15.8 վայրկյան։ B-դասի մասնակիցների ելույթները մոտենում են ավարտին և իրենց վերջին մեկնարկներն են կատարում ևս 3 մեքենա։ Հերթական մենամարտին մասնակցում են Ասպուրակ Չոփիկյանը 06 մեկնարկային համարով E36 BMW-ով և Գուրգեն Բաբայանը 50 համարով հանդես եկող E30 BMW-ով։ Այս զույգի արդյունքներն են. Ասպուրակ Չոփիկյան 13.5 վայրկյան, Գուրգեն Բաբայան 13.7 վայրկյան։
Այսպիսով մենք տեղափոխվում ենք Ցեդաս, ուր թույլատրվում է 3-ից 4 լիտր աշխատանքային ծավալ ունեցող շարժիչներով մեքենաների մասնակցությունը։ Այս դասում գրանցվել է 6 մասնակից։ Առաջին զույգը, որը ելույթ է ունենում Ցեդասում, մոտեցել է մեկնարկային գծին։ Մեկնարկային համարը 02, մեքենան Nissan 350Z, շարժիչի ծավալը 3.5 լիտր, ղեկինը Վահան Պետեյանը։ Նրա դեմ է դուրս գալիս Վաղարշակ Սարգսյանը, համար 04, մեքենան BMW E36, շարժիչի ծավալը 2.8 լիտր։ Մեկնարկի պայից սկսած առավելությունը BMW-ի կողմն է, իսկ ժամացույցը միայն հաստատում է, թե ով է հաղթողը։ Վաղարշակ Սարգսյան 14 վայրկյան, Վահան Պետեյան 15 վայրկյան։ Հաջորդ մասնակիցը ելույթ է ունենում B-դասում և մրցում է առանց հակառակորդի։ Սա մեզ արդեն հայտնի Honda Accord Wagon-ն է, սակայն այս անգամ մեկ այլ վարորդի ղեկավարությամբ։ Հարություն Մելքոնյանը հանդես է գալիս 19 համարի տակ։ Մրցուղին հաղթահարելու համար այս մասնակցից պահանջվեց 17.5 վայրկյան։ C-դասի հաջորդ մեկնարկին մասնակցում է 21 համարով Volkswagen Golf-ը 1.8 լիտրանոց 4 գլանային տուրբոշարժիչով։ Մեքենայի ղեկինը Արայիկ Կայայանը։ Նրա հետ մրցում է STR ակումբի ներկայացուցիչ Արմեն Բոյաջյանը իր թյունինգային Opel Calibra-ով, որը զինված է 2 լիտրանոց տուրբինացված ուժային ագրեգատով և անմիջական արտանետման համակարգով։ Արմենի Opel-ն առաջ է անցնում Volkswagen-ից, գրանցելով հաղթական միավորներ։ Այսպիսով հաղթում է Արմեն Բոյաջյանի Opel Calibra 14.6 վայրկյան ցուցանիշով։ Արայիկ Կայայանի Volkswagen-ը գրանցում է 15.4 վայրկյան։ Ինչպես տեսնում եք, մրցության ընթացքում պայքարը թեժանում է, քանի որ մեծածավալ շարժիչների հետ մեկտեղ արագություններն ու կրքերն ավելի են թեժանում։ Հաջորդ մասնակիցներն արդեն գրավել են իրենց մեկնարկային դիրքերը։ Ժորա Գյուլումյանը վարում է E34 թափքով 5-րդ սերիայի BMW, շարժիչը 4 լիտրանոց և 286 ձյաժանոց V8։ Վաղարշակ Սարգսյանի BMW-ն կրում է 04 համարը, իսկ նրա կապոտի տակ հզորացված 2.8 լիտրանոց մթնոլորտային շարժիչ է թաքնված։ Արդյունքներն այսպիսին են. Ժորա Գյուլումյան 15.5 վայրկյան, Վաղարշակ Սարգսյան 14 վայրկյան։ Հերթական մեկնարկն է և մրցում են համար 21 Volkswagen Golf-ն ու համար 02 Nissan 350Z-ը։ Նրանց գրանցած արդյունքներն են համապատասխանաբար 14.9 և 15 վայրկյան։ Կրկին մեկնարկի է դուրս գալիս Ժորա Գյուլումյանն իր 5-րդ սերիայի BMW-ով և Արմեն Բոյաջյանն իր Opel Calibra-ով։ Ինչպես տեսնում եք, Ժորային հաջողվում է բարելավել սեփական արդյունքը 2 տասնորդական վայրկյանով, նրա արդյունքն է 15.3 վայրկյան, իսկ Արմեն Բոյաջյանը գրանցում է կեղծ մեկնարկ։ Այս անգամ Արայիկ Կայայանի Volkswagen Golf-ի դեմ է դուրս գալիս Ասպուրակ Չոփիկյանը, նախորդ դասի լավագույն ցուցանիշն ունեցող մասնակիցը, որը վարում է 3 լիտրանոց BMW 320։ Ասպուրակը պահպանում է իր առաջնային դիրքերը և մրցուղին հաղթահարում է 14.4 վայրկյանում, իսկ Volkswagen-ը 15.4 վայրկյան։ Իսկ մենք տեղափոխվում ենք D-DAS։ Այս դասում կարող են մրցել ցանկացած տիպի շարժիչներով ավտոմեքենաներ, որոնք կարող են սարքավորված լինել տուրբոներմղիչներով և ունենան 2 քարշակողանիվ։ Այդ իսկ պատճառով այս դասը նաև բացարձակ է կոչվում։ Այս կատեգորիայում գրանցվել է 8 ավտոմեքենա։ Առաջին զույգը տպավորում է մեքենաների շարժիչների ծավալներով և արժեքով։ 08 մեկնարկային համարն է կրում Mercedes-Benz CL63 AMG-ն, 38 համարը կրող մեքենան ամերիկյան Dodge Challenger 392-ն է։ Mercedes-ի կապոտի տակ տեղադրված է AMG-ի արտադրության 5.5 լիտրանոց 544 ձյաուժանոց V8, իսկ Dodge-ը կարող է պարծենալ 6.4 լիտրանոց 470 ձյաուժանոց SRT V8 շարժիչով։ Այս երկու հսկաները սարքավորված են ավտոմատ փոխանցումատուփերով։
Ինչպես տեսնում եք, նրանց երկուսի ընթացքն էլ բավականին հավասար է։ Վերջնագիծը հատելիս պարզվում է, որ երկու մեքենաներն էլ հավասար են անցել ամբողջ մրցուղին, ծախսելով 14.8 վայրկյան։ C-դասի ևս մի ներկայացուցչի Nissan 350Z-ի վերջին մեկնարկն է։ Պետեյան Վահանի գրանցած վերջին և լավագույն ժամանակն է 15 վայրկյան։ Հաջորդ մասնակիցը հայտնի մրցարշավորդ Արա Վարդգեսյանն է։ Նա ելույթ է ունենում առանց հակառակորդի։ Մեքենան E36 թափքով 3-րդ սերիայի BMW է, որի շարժիչն ունի 3 լիտր աշխատանքային ծավալ։ Իդեպ, շարժիչի զորացման գործում անմիջական մասնակցություն է ունեցել հենց Արա Վարդգեսյանը։ Արդյունքներն, ինչպես տեսնում եք, ձեր էկրաններին են. 14 վայրկյան։ Հաջորդ առաջին հայացքից անհավասար զույգը կազմավորվել է հետևյալ կերպ. Արմեն Բոյաջյանը 2 լիտրանոց տուրբոշարժիչով Opel Calibra-ով մրցում է Արիս Աղաբաբյանի 6.4 լիտրանոց Dodge Challenger-ի հետ։ Բոլոր հավաքվածների համար անսպասելի էր, բայց Opel-ը գրեթե հավասար անցնում է ամբողջ մրցուղին և զիջում է Dodge-ին ընդամենը 1/10-ական վայրկյանով, 15.1 վայրկյան Dodge Challenger և 15.2 վայրկյան Opel Calibra։ Մեկնարկային գծին են մոտենում Մուշեղ Առաքելյանը Mercedes-Benz CL-ով և Արա Վարդգեսյանը BMW E36-ով։ Տարբեր քաշային կատեգորիաներում գտնվող այս երկու մեքենաները մեկնարկից հետո իրենց տարբեր կերպ են դրսևորում։ Չափազանց թեթև BMW-ն մեկնարկի հենց առաջին վայրկյանից առաջ է թռնում և բավական մեծ տարբերությամբ առաջինն ավարտում այս մենամարտը։ BMW-ի գրանցած ժամանակն է 13.5 վայրկյան, իսկ Mercedes-ինը 15.3 վայրկյան։ Այս մրցության ամենախարիզմատիկ մասնակիցներից մեկը Լևոն Սահակյանը, որը նախորդ փուլում 2 անգամ կանգնել է հաղթողների պատվանդանին, այսօր մրցում է իր E30 թափքով 3-րդ սերիայի BMW-ով։ Մեքենան սարքավորված է 3 լիտրանոց տուրբինացված և մոդիֆիկացված շարժիչով։ Փայլուն մեկնարկից քիչ հետո մեքենան արդեն հատում է վերջնագիծը, գրանցելով ֆանտաստիկ 11.9 վայրկյան։ Սակայն մրցության կազմակերպիչների կողմից այս մեկնարկը չի գրանցվում տեխնիկական պատճառներով։ Անցնենք առաջ, մեկնարկային գծի մոտ է Գառնիկ Մկրտչյանն իր տուրբինացված 3 լիտրանոց դիզելային շարժիչով սարքավորված Mercedes 190-ով։ Հանդիսատեսը Գառնիկին և նրա թիմակից տղաներին ողջունում է առանձնակի ոգևորությամբ։ Այստեղ բոլորը ճանաչում և երկրպագում են նրանց։ Նշենք, որ այս մեքենան Հայաստանում մրցարշավային ամենաարագընթաց դիզելային շարժիչով ավտոմեքենան է։ Եվ այսպես, Գառնիկի արդյունքն է 12.5 վայրկյան։ Առայժմ սա գրանցված լավագույն ցուցանիշն է մրցության ընթացքում։ Հաղորդման հովանավորն է Նակոյլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։